Հասմիկ Հակոբյան. Շնորհակալություն, Մեծարգո պարոն վարչապետ. Երևանից հասարակության շրջանում, հատկապես սոցիալական ցանցերում ուրճացված թվերով զոհեր ունենալու եւ տարածքային մեծ կորուստների մասին տեղեկություններ են շրջանառվում։ Կխնդրեի ձեր ունեցած վերջին տեղեկությունները ներկայացնեք։ Շնորհակալություն։ Հարցին պատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համաձայն պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ։ Ես երեք ազգային ժողովի ամբիոնից հայտարարեցի, որ երեկվա դրությամբ մենք 49 զոհ ունենք եւ ասացի, որ ցավոք այդ թիվը վերջնական չի եւ ակնհայտորեն ավելի մեծ են զոհերի թիվը։ Եվ ես կարող եմ ասել, որ այսօրվա դրությամբ զոհերի ճշգրտված թիվը 105 է, եւ էլի եւս մեկ անգամ գլուխ եմ խոնարհում մեր նահատակների առաջ։ Ինձ վերաբերվում է տարածքին, երբ որ մենք ասում ենք, որ Ադրբեջանը ագրեսիա է իրականացրել Հայաստանի նկատմամբ, նկատի ունենք, որ նաեւ որոշակի տարածքի նկատմամբ հսկողություն է սահմանել, եւ այս է պատճառը, որ մենք դիմել ենք Հավաքական Անվտանգության պայմանագրի կազմակերպությանը, որտեղ եթե տարածք գրաված չլինեին, ընդ որում շատ շահարկումներ կան, թե մենք որ հոդվածի հիման վրա ենք դիմել ՀԱՊԿ-ին։ Մենք ՀԱՊԿ-ին դիմել ենք Հավաքական Անվտանգության պայմանագրի 4-րդ հոդվածի հիման վրա, երբ որ ասվում է, որ անդամ երկրներից մեկի նկատմամբ ագրեսիան համարվում է ագրեսիա մյուս երկրների նկատմամբ։ Եվ ինչ ենք մենք խնդրել, հարց ինչեց կարծեմ, ինչ ենք մենք խնդրել Հավաքական Անվտանգության պայմանագրի կազմակերպությունից, մենք խնդրել ենք, դիմել ենք օգնություն, աջակցություն, այդ թվում ռազմական Հայաստանի տարածքային ամբողջականությունը վերականգնելու և Հայաստանի տարածքից ադրբեջանական զինված ուժերի դուրս բերումը ապահովելու համար։ Ինչքանով է ըմբռնում գտել այս ընդ որում մենք այս վերնագրի ներքո նկատի ունենք նաև նախորդ տարվա մայիսի 12-ին Սոտ խոզնավար հատվածում տեղի ունեցած ներխուժումը, և նաև սա մենք ֆիքսում ենք որպես քաղաքական նպատակ, որ ագրեսորը պետք է Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս գա, և սա է մեր խնդիրը այդ թվում Հավաքական Անվտանգության պայմանագրի կազմակերպությունում մեր նախաձեռնության իմաստով։ Ես նաև պիտի ասեմ, որ նախ այն փաստը, որ երեք Հավաքական Անվտանգության խորհրդի նիստ տեղի ունեցավ, դա գոհացուցիչ փաստ է, և կարծում եմ, որ տեղի ունեցել անկեղծ, բաց քննարկում, և նաև կայացված որոշումները, կարծում եմ, իրավիճակի գնահատման առումով անհրաժեշտ որոշումներ են կայացվել, նվազագույն անհրաժեշտ որոշումներ այս փուլի համար կայացվել են։ Զագանք։ Շնորհակալություն, խնդրեմ շարունակեք, եթե։ Ընդհանուր առմամբ դա է ուզում ասել, ես շատ կարևոր եմ համարում, որ մենք ֆիքսենք մեր քաղաքական խնդիրը։ Մեր քաղաքական խնդիրը եւ դիրքորոշումը հետեւյալն է։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կա սահման, այդ սահմանը ճանաչված է, և այդ սահմանը, սահմանի ճանաչումը վավերացված է երկու երկրների կողմից։ Եթե Ադրբեջանը ասում է, որ այդպիսի բան չկա, ընդհանուր համատեքստում նրա արտահայտած մի շարք դիրքորոշումներ ընդհանրապես զրկվում են իմաստից, և որևէ հիմնավորում չեն ունենում։ Ես ուզում եմ, որ սա մենք շատ հստակ արձանագրենք, և Հայաստանի ուղերձը և կարգաբերումը, խոսույթը պետք է լինի հենց սա։ Շնորհակալ եմ։